Կարող եք խնդրում եմ մեզ քննադատեք, որովհետև մենք ինքներս էլ մեզ քննադատում ենք։ Բիոմետրիկ անձնագրերը ես համաձայն եմ ձեզ հետ եւ երևի մի քիչ ստեղ ուշացրել ենք, բայց մենք պարտավոր ենք այնպիսի որակ ապահովել, որպեսզի իրոք այդ գործիքը հնարավորություն տա, ճիշտ եք ասում, ընդհանրապես խոսել վիզա լիբերալիզեյշնի մասին։ Բայց խնդիրը կայանում է նրան, որ շատերին ոչ ձեզ, ոչ փորձագետներին, բայց հանրությանը թվում է, որ բիոմետրիկ անձնագիրը դա բլանկն է։ Բիոմետրիկ անձնագիրը պարզվեց մի մասն էլ մենք չգիտեինք, թե դա ինչ բարդ գործառույթ է։ Պարզվեց դա շատ մեծ համակարգ է։ Անձնագիրը բիոմետրիկ դա այդ ուղղակի այդ համակարգի բանալին է։ Եվ այդ իմաստով ձեր երկրորդ հարցն էլ կկլանվի, որովհետև եթե մենք լիարժեք այդ համակարգը աշխատի, այդ դեպքում մենք բոլորս սահմանը անցնելու ենք ավտոմատ, առանց կոնտակտի որևէ պաշտոնյայի հետ։ Եվ ես ուզում եմ վստահ լինել, որ այն տեղ առաջադրանքը, որ մենք կազմել ենք ու դրել ենք միջազգային մրցույթի, ես ուզում եմ վստահ լինեմ, որ այդ բոլոր հարցերը հասցեագրված են։ Մենք խորհրդատուներ ենք վարձել, մեզ խորհրդատուներն են մեզ հետ աշխատել, նույնիսկ տեղ առաջադրանք կազմելու, այսինքն մրցույթի առարկան կազմելու համար մեզ լուրջ փորձագիտական օժանդակության կարիք ունեցանք մենք եւ ստացանք եւ կարծում եմ կունենանք այն համակարգը, որը կապահովի այդ, որովհետեւ մեր հին անձնագրերն էլ են եղել բիոմետրիկ, բայց քանի որ իրենք միայն բանալի ֆունկցիան են կատարել, իսկ համակարգ չի եղել, բնականաբար չաշխատեց որևէ բան։ Նման էլ չէր բիոմետրիկ համակարգին, ուղղակի վստահեցնում եմ ձեզ, որ բիոմետրիկ անձնագիրը դա ոչ թե անձնագիր է, այլ համակարգ։ Եվ ես վստահ եմ, որ մենք այդ պրոյեկտը հաջող ավարտի պարագայում բազմաթիվ խնդիրներ կլուծենք ի նպաստ վիզա լիբերալիզեյշնի, բայց նաև այլ խնդիրներ, որոնք ձեր հարցի մեջ ենթադրվում էին։ Եվ մի շատ կարճ բան էլ ես ուզում եմ, որպեսզի այդ բարեվարկության եզրակացությունը մենք մի քիչ բալանսավորված վերաբերմունք կամ պատմեմ ինչ դեբատներ ենք մենք ունեցել։ Մեծամասնությունը կարծում է ներսի դեբատներում, որ բարեվարկության եզրակացությունը չի կարող մարդու համար վետո լինել։ Չի կարող ուղղակի, որովհետև դա անհավասարակշռված մոտեցում կլինի, բայց այն հանգամանքը, որ գոյություն ունի նման ինստիտուտ, որոշում կայացնողի համար շատ ավելի մեծ պատասխանատվություն է, ու կարծում եմ դա է այդ ֆունկցիան, եւ այդ ֆունկցիան լիարժեք Հայաստանում այսօր կատարվում է, իսկ դուք գիտեք ինչքան մարդ կա, որ չի դիմում այս կամ այն աշխատանքի համար, որովհետեւ անհարմար ազգում, որ բարեվարկության եզրակացությունը կհրապարակվի։ Ես կարծում եմ այդտեղ ինչքան էլ դուք պեսիմիստական վերաբերմունք ունենաք, բայց շատ ենք առաջ գնացել, որովհետև ինքը իրոք շատ կարևոր է, որպեսզի որոշում կայացնողը որոշումը կայացնի բարեվարկության գնահատման ֆոնին, այլ ոչ թե բարեվարկության գնահատմամբ մենք վետո դնենք, որովհետև դա էլ բազմաթիվ խնդիրներ կառաջացնի, ի վերջո այնտեղ էլ կա մարդու իրավունքներ, որոնք պետք է պաշտպանված լինեն։ Այստեղ կարևոր է, որպեսզի հանրությունը իմանա բարեվարկության գնահատականը տվյալ պաշտոնյայի իրանից ինչ է ներկայացնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հանգամանալից Անդրե